Մենք մեր մոտ փաստորեն գիտեք միջև հիմա հայկական այսպես քաղաքական եւ պատմական միտքը մեկը մյուս հետ պատերազմում է։ Իսկ Արցախը ունի պետականության շատ հարուստ պատմություն։ Հազարամյակներին հասնող պատմություն։ Չէ՞ որ մենք եղել ենք բոլոր հայկական միասնական թակավորությունների կազմավորումների բաղկացուցիչ մաս։ Ավելին, երբ որ Միացյալ Հայաստանը հայոց պետականությունը մենք կորցնում էինք, Արցախը միշտ պահպանում էր իր պետական, լինի դա ինքնակառավարվող, դե ֆակտո անկախ, չգիտեմ, ինքնավար, բայց միշտ պահպանում էր։ Հետևաբար մենք պետք է այդ ամենը նշենք։ Նույն այդ Ղարաբաղի խանությունը, դա եղել է հայկական պետություն։ Ինչի ենք մենք դրանից հրաժարվում, չեմ կարող հասկանալ։ Ինչու մարդիկ են դուրս գալիս, սկսում են գրել եւ այլը պատմական այսպես դիսկուրսի մեջ մտնել։ Ադրբեջանն ասում է Երևանն էլ է մերը, միջև շումերներին էլ են ասում իրենց, թե մենք էլ մեր եղածը հարցականի տակ ենք դնում։ Եվ այստեղ խոսելով արդեն նորագույն պատմության մեջ, կամ մի հատ շատ կարևոր հարց, որը մենք երբեք չպետք է այդ ծուղակի մեջ մտնենք։ Դա Լեռնային Ղարաբաղի Հանրապետության եւ ԼՂԻՄ-ի նույնականացումն է։ Այսա շատ վտանգավոր է։ Լինի դա որպես կազմավորում, լինի դա սահմանների առումով, որովհետև ցանկացած նույնականացման փորձ կասկածի տակ է դնելու Լեռնային Ղարաբաղի Հանրապետության լեգիտիմությունը առհասարակ։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, այո, մեր պետականության, մեր պետական, այսպես պետականության պատմության էջերից մեկն է։ Կարևոր էջերից մեկն է։ Ճիշտ է, մեր կամքին իհակառակ է դա տեղի ունեցել, բայց այնուամենայնիվ, այն որ Լեռնային Ղարաբաղին Ղարաբաղ ունեցել է նույնիսկ ինքնավարության պետականություն, արդեն իսկ ցույց է տալիս, որ նա ունեցել է հարուստ պետականության պատմություն եւ նույնիսկ խորհրդային միության տարիներին այդ պետականության պատմությունը չեն կարողացել անտեսել։ Բայց այդ պետականությունը էվոլյուցիոն կերպով զարգացել է եւ դարձել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն Շահումյանի եւ Գետաշենի շրջանների հետ միատեղ։ Այսինքն Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, ԼՂԻՄ-ը արդեն պատմություն է։ Նույն այդ սահմաններով հանդերձ 1991 թվականի սեպտեմբերի 2-ին ԼՂԻՄ-ը նորմալ բնականոն ձևով, էվոլյուցիոն ձևով դադարել է իր գոյությունը, դառնալով ԼՂՀ-ի հիմքերից մեկը։ Հիմա երբ որ մենք տեսնում ենք, որ կան որոշ այսպես գաղափարներ, որ դե ԼՂԻՄ-ի սահմանները եւ այլը, դա չէ, դա բերելու է նրան, որ մենք ասկացի տակ ենք դնելու ԼՂՀ-ի հրճակումը, Շահումյանի, Գետաշենի միացումը մեզ, առհասարակ նաեւ այն բոլոր մեր շրջանները, որոնք մոտ 3 տասնամյակ եղել են Արցախի Հանրապետության անկախտելի մասը։ Հետևաբար Արցախի Հանրապետությունը դա այն երկիրն է, որտեղ հրճակվել է Արցախի Հանրապետությունը, զարգացել, զորացել եւ գոյություն է ունեցել